Ինչպիսին էր Վանաձորն այս շաբաթ, դեպքերին ու իրադարձություններին հետևել է Վանաձորյան օրերը, բարև ձեզ։ Թողարկումը սկսում ենք լավ լուրով։ Ներկայումս պայմանավորվածություններ են ձեռք բերվում Վանաձոր և Բանսկա Բիստրիցա քաղաքների միջև բարեկամական համաձայնագիր ստորագրելու վերաբերյալ։ Հեռանկարային համագործակցության հետագա զարգացումներին սպասենք առաջիկայում։ Շարունակում ենք պաշտոնական հանդիպումների շարքը։ Վարչապետ Կարեն Կարապետյանին Լոռու մարզպետարանում ներկայացրել են Վանաձորի ընդհանուր զարգացման հայեցակարգը, որը քաղաքի իշխանությունների հետ համագործակցությամբ մշակել են Պալերմոյում և Մոսկվայում գործունեություն ծավալող փորձառու մասնագետները։ Հայեցակարգի քննարկումից և հաստատումից հետո նախատեսվում է մշակել քաղաքի զարգացման մաստեր պլանը, որը ընդգծելու է նաև ներդրումների համար գրավչություն ներկայացնող վայրերը։ Հայեցակարգով վերահանվել քաղաքի խնդիրները, քաղաքաշինական, ճարտարապետական, տրանսպորտային և այլ ոլորտներում արկաբացերը ներկայացվել ենթակառուցվածքների զբոսաշրջության զարգացման ուղղությունները։ Հայեցակարգի հեղինակները ներկայացրել են այն պոտենցիալ վայրերը, որոնք կարող են ապագայում դառնալ զվարճանքի կենտրոններ։ Վարչապետ Կարեն Կարապետյանը շնորհակալություն է հայտնել հայեցակարգը մշակած թիմին, նշել, որ այսօր կան կոնկրետ ներդրողներ, ովքեր պատրաստ են Վանաձորում ներդրումներ իրականացնել, և մենք պետք է նրանց ուղղորդենք ներկայացնելով հստակ ծրագրեր, նշել է վարչապետը։ Վանաձորը հայտնի է եղել որպես ճամբարների քաղաք, ընտանեկան հանգստի քաղաք, այնպես որ Վանաձորի տեսլականը դեռ իհարկե այն մշակված չի, բայց մենք տեսնում ենք որպես ընտանեկան հանգստի քաղաք։ Մենք ամբողջ Հայաստանը բրենդավորում ենք և կոչվում է մի կտոր երազի երկրից, այնպես որ Վանաձորն էլ է մտնում այդ մի կտոր երազի երկրից։ Ես այստեղ 3 օր եմ անցկացրել մեկ ամիս առաջ Իտալացի և հայ ճարտարապետների խմբի հետ, և կարող եմ ասել իսկապես սիրահարվել եմ Վանաձորին։ Վանաձորը ունի մի քանի առանձնահատկություններ, Հայաստանի բոլոր շրջաններն էլ հպարտանում են թե բնական հարստություններով, հպարտանում է պատմամշակութային ժառանգությամբ և բնությամբ, ինչպես նաև իրենց հյուրընկալ բնակչությամբ։ Վանաձորը այս նույն ուրեմն այս ամենը ունի, բայց Վանաձորը ունի մի քանի հետաքրքիր ուրեմն առանձնահատկություններ։ Առաջինը դա մանկական ճամբարների բրենդն է, որ սովետական ժամանակներից եղել է խորհրդային, և մենք դա այսօր կարող ենք վերածնել, դարձնելով Վանաձորը «Ստրանա դիտեյ», այսպես ասած, կա այդպեսի կոնցեպտ Ռուսաստանում, երեխաների քաղաք։ Երկրորդը ունի հսկայական արդյունաբերական ժառանգություն, որը այսօր շատ հարգի է աշխարհում, և մենք այդ մասին դեռ երևի 1 տարի առաջ քննարկել ենք մարզպետի հետ, որ ճամբարային մաս և արդյունաբերական ական մասը սա քաղաքի դեմքն է։ Սանատորիա, մարզադաշտ, լճեր, հետո լեռնադահուկային համալիր, այս ամբողջը կդառնա մի մեծ շղթա տուրիստական, որ ասենք տուրիստը գա, ենթադրենք մի օր միայն ճոպանուղով բարձանա դահուկով իշնի ու չհոգնի ծանրանա, գնա մեր քարտ։ Այսինքն ունենք բազմաթիվ կոմպոնենտներ, որպիսի երկվորին կարողանանք գոնե մի քանի օր զբաղացնել, և նա ստեղ մնալով բնականաբար արդեն կատարում են ծախսեր, իր հետև բերելով տնտեսական էֆեկտը քաղաքի զարգացման։ Նաև շատ հետաքրքիր բան ասեմ, քաղաքի այս երկու լճերը, ուրեմն շատ քիչ համարյա կարող եմ ասել այդպիսի քաղաք չկա Հայաստանում, որ ունի նման հարստություն, նման էպիկենտրոն քաղաքը զարգացնելու համար, այնպես որ ես այսօր վարչապետի միայն այսօր չէ, արդեն ներկայացրել եմ, և հոկտեմբերի 16-ին էլ արդեն ճարտարապետների խմբի հետ կներկայացնեմ նախագիծը, թե ինչպիսին պիտի, ինչպես ենք պատկերացնում Վանաձորը էտապ առ էտապ, որ կետից սկսել, որը կդառնա էպիկենտրոնը, և ինչպես մենք կտարածվենք արդեն ամբողջ Վանաձորը որպես հետաքրքիր զբոսաշրջային վայր դարձնելու համար։ Ես ուզում եմ առավոտյան արթնանալ շաբաթ կիրակի և ասել, որ ես գնում եմ Վանաձոր, հարց է առաջանում ինչի համար, այսօր ինչ պիտի այստեղ լինի, որի համար ես կգամ Վանաձոր։ Այս հատվածը գեղեցիկ դարձնելու դեպքում հետաքրքիր էսկալատորներ, որոնք կբարձրանան մինչև հյուրանոց, այդ բլրի լանջին հետաքրքիր տերրասաներ, որտեղ կլինեն նստավայրեր, որտեղ մարդիկ կարող են նստել, այսինքն իդեյաներ շատ-շատ կան։ Իմ կարծիքով սա է այն կետը, որտեղից կարելի է սկսել Վանաձորի, այստեղ կարող են լինել հեծանիվի վարձույթի կետեր, որտեղից մարդիկ կարող են հեծանիվը վերցնել, և ուրեմն ամբողջ քաղաքում արդեն գծել ենք նույնիսկ հեծանվային երթուղին, և գծել ենք արդեն քայլուղին, թատերական հրապարակով, այգով, շուկայով, կայարանով, այսինքն քաղաքը կդարձնենք այսպես շարժունակ և մի
динамик вайр, որտեղ եւ կարող ես քայլել եւ հեծանիվ քշել։ Իհարկե, ես դա չեմ նկարագրում որպես, այսպես ասած, Նովայի Վասյուկի, սա պետք է իրականացնել մասնավորի, պետականի, ներդրողի եւ դոնորների ջանքերով։ Սա ոչ միայն պետականը կարող է անել, ոչ միայն մասնավորը եւ ոչ էլ միայն նվիրատվություններով, այսինքն պետք է լինի քաղաքական կամք, այս բոլորին միասին մեկ կտուրի տակ հավաքելու, ամեն մեկին իր մասը բաժանելու եւ իրականացնելու, բայց կարծում եմ փոքրիկ կետից սկսել հարկավոր է։ Այլ թեմաներից այսօր մեկնարկում է համապետական երրորդ շաբաթորյակը, որում ակտիվ մասնակցություն պետք է ունենա նաև Վանաձոր քաղաքը։ Շաբաթորյակի ընթացքի մասին տեսանյութերի սպասեք օրվա ընթացքում։ Վանաձորի քաղաքապետի պաշտոնում նշանակվելուց 1 տարի անց պաշտոնավարման հոբելյանական նորը Մամիկոն Ասլանյանն անց է կացրել պատանիների ու երիտասարդների շրջապատում։ Նախանձամբ հյուր է գնացել դպրոցականներին, հետո էլ իր աշխատասենյակում հյուրընկալել նրանց։ Խոսքը դառնա գործ, թե չէ կամ ֆանտաստիկա է, կամ այն ժանրից, որը որ բնական գործառույթ է, այդտեղ կարծում եմ երիտասարդ ահել ջահել կապ չունի։ Ու երիտասարդների մոտ մի բան կա մանավատի մի կա երիտասարդների, որ իրենք ավելի համարձակ են, որ իրենք ավելի իրենց մտքերը արտահայտելու մեջ կաշկանդված չեն, բայց նաև կա միայն խնդիր, եթե մեր սերնդակիցները առաջ իրենց զարգացվածության աստիճանով, այսինքն մտա հորիզոնով ավելի լայն էին մտածում, ավելի շատ ինֆորմացիա էին ստանում և համակողմանի զարգացվածության, կար այսօրվա երիտասարդության մոտ ես տենդենց եմ նկատում, որ մոդուլավորում են, այսինքն իրենք աշխատում են պարփակվել իրենց հետաքրքրող ինֆորմացիայի շրջանակներում, բնականաբար որպես մասնագետ իրենք գուցե ավելի շատ կկայանան, բայց մարդու կայացման ճանապարհին մտա հորիզոնի լայնությունը կարծում եմ շատ ավելի կարևոր ու պետական բաղադրիչ է։ Փոքրերի հետ, բայց մեծավարի քննարկել են քաղաքի խնդիրներն ու անելիքները, խոսել վերջին 1 տարվա ընթացքում գրանցած ձեռքբերումներից ու բաց թողումներից։ Մամիկոն Ասլանյանը կարևորել է պատանիների ներգրավվածությունը համայնքի զարգացման գործում, հորդորել ակտիվ լինել համայնքային կյանքի աշխուժացման և զարգացման գործում և խոստացել, որ նման ձևաչափով հանդիպումները շարունակական բնույթ են կրելու։ Կառուցողական փոփոխություններից, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի նոր շենքը հանձնվել է շահագործման։ Շենքը կառուցվել է ժամանակակից սեյսմիկ պաշտպանության կանոններին համապատասխան, իսկ լաբորատորիան համալրվել է հետազոտությունների և հիվանդությունների ախտորոշման համար անհրաժեշտ արդի սարքավորումներով։ Այն կայուն լաբորատորիա է, որը բարձրացնում է Հայաստանի կարողությունները կենսապահովման և կենսանվտանգության ուղղությամբ, այսինքն մարդկանց և կենդանիներին հիվանդություններից պաշտպանելու գործում, նշել է առողջապահության նախարարության ներկայացուցիչը։ Շահագործման ենք հանձնում միջազգային բոլոր չափանիշներին համապատասխանող այս ախտորոշիչ կենտրոնը։ Հարգելի լորեցիներ, վստահեցնում եմ ձեզ, որ այսուհետ այստեղ նույնպես կկարողանանք իրականացնել որակյալ հետազոտություններ, և միայն բացառիկ դեպքերում դուք կդիմեք Երևանի ռեֆերենս լաբորատորիա։ Ծրագիրը կենքի է կոչվել Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության և Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության դեպարտամենտի վտանգների նվազեցման գործակալության համագործակցության արդյունքում։ Այդ համագործակցության երրորդ պտուղն է սա, մինչայժմ լաբորատորիաներ են կառուցվել Մարտունիում և Կապանում։ Լաբորատոր փորձակնությունների այս բացառիկ լաբորատորիան կառուցելու համար ԱՄՆ-ի կառավարությունը ներդրել է մոտ $3 միլիոն։ Այս լաբորատորիաները շատ մեծ նշանակություն ունեն մեզ համար, քանի որ մեծ հնարավորություն են տալիս կատարելու ավելի շատ հետազոտություններ։ Ունենք 5 լաբորատորիա, մարիաբանական, մակաբուծաբանական, վիրուսաբանական, սանիտարաքիմիական և հատուկ վտանգավոր վտանգավոր վարակների։ Բոլոր 5 լաբորատորիաներն էլ հագեցված են բոլոր սարքավորումներով, ժամանակակից սարքավորումներով, և ի վիճակ են կատարելու շատ մեծ հետազոտություններ, և կարիք չի լինելու այլևս մեր հետազոտությունները կատարեն Երևան քաղաքում։ Այժմ հայտարարություններ, հոկտեմբերի 27-ից 29-ը Վանաձորի Ստեփան Սարգսյանի անվան համալիր մարզադպրոցում կանցկացվի ազգային կողմ շամարտի Հայաստանի Հանրապետության առաջնություն։ Միջոցառման նպատակն է մարզերում խթանել սպորտաձևի տարածումը, քանի որ այս մարզաձևը ոչ միայն մարզական, այլ նաև մշակութային արժեք է, որը պարտավոր ենք պահպանել ու ժառանգել հաջորդ սերունդներին։ Հոկտեմբերի 25-ին ժամը 11-ին համայնքապետարանի նիստեի դահլիճում կկայանա համայնքի ավական ու հերթական նիստը։ Օրակարգում ներառված է շուրջ 15 հարց։
Կանադորյան օրերն այշաբաթ այսպիսին էին, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացումներին մեզ հետ և եղեք իրազեկ, կհանդիպենք։